Սուրբ Հարության տոնից անցել է 50 օր։ Հինած շրջանը հայարաքելական եկեղեցում պսակվում է Սուրբ Հոգու աչք առաքյալների վրա ավետարանական հիշատակության տոնով։ Հոգեգալստյան տոնին բոլոր եկեղեցներում մատուցվում է պատարակ։ Սուրբ Գարնևանքում պատարաքիչը տոնի Ռոստովի Սուրբ Խաչ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Թադեոս քահանա Տերտերյանն էր։ Երուսաղեմում Վերնատանը աշակերտների վրա Սուրբ Հոգու հրաշափառ աչքը գործ առաքելոցում է Սուրբ Ղուկաս ավետարանի չնկարագրում։ Երբ աշակերտները լցվեցին Սուրբ Հոգու շնորներով և հրեղեն լեզուների տեսքով բազմապիսի շնորներ ստացան, ավետարանը քարոզվեց ամբողջ աշխարհում։ Այսօրը նաև համարվում է եկեղեցու հիմնադրության օր, որովհետև Վերնատան մեջ, երբ որ ստացան Սուրբ Հոգու շնորները, հիմնադրվեց և հաստատվեց եկեղեցին։ Իսուս Քրիստոս իր խոստման համաձայն հարությունից հետո 50 օր անց ուղարկեց Սուրբ Հոգին իբրև մխիթարիչ, որը գալով առաքյալների վրա հրեղեն լեզուների տեսքով շնորը տվեց, որպեսզի կարողանան խոսել այն լեզուներով, ուր պիտի գնային, որ երկիր կամ որ ժողովրդի մոտ պիտի գնային քարոզելու։ Օրինակի համար ասվում է, Պետրոսը խոսում էր լատիներեն, Ֆիլիպոսը արաբերեն, Թովմասը եթովպերեն և Թադեոսը հայերեն։ Դա մեկ անգամ պատահած պատմության իրողություն չէ, այլ Սուրբ Հոգին միշտ առկա է մեր եկեղեցում, մանավանդ Սուրբ Խորհուրդների ժամանակ, աղոթքի ժամանակ, և հետևաբար մենք էլ խնդրում ենք, որ այսօր Սուրբ Հոգու Գալստյան տոնին Սուրբ Հոգի Աստված գալով մեր ժողովրդին և մեզ յուրաքանչյուրիս կարողանա փոխակերպել խոսքից դեպի գործի, անտարբերությունից դեպի ավելի սրցավության մեկս մյուսի նկատմամբ, խավարից դեպի լույս։ Սուրբ Հոգին Սուրբ Երրորդության երեք անձերից մեկն է՝ համագոյ և հավասար հորը և որդուն։ Հոգևորականներն ասում են, Սուրբ Հոգին գործում է մարդկանց մեջ զանազան կերպով։ Այն մի դեպքում ներկայացվում է որպես շունչ, քամի, մի ուրիշ դեպքում աղավնի, հրեղեն լեզու, ամպ և այլն։ Այս ամենը բնորոշում է ոչ թե նրա էությունը, այլ արտահայտությունը։ Այսօրը ի հակադրություն բաբելոնյան աշտարակաշինության, որ մարդկանց լեզուները խառնվեցին և ցվրվեցին չկարողանալով իրար հասկանալ, դրան ի հակադրություն Աստված տվեց այս լեզուները, որպեսզի մենք միավորվենք և սերը թագավորի ամենտեղ։ Հոգեգալստյան պատարագին ընթերցվում է Սուրբ Հոգուն ուղված Հովհան Ոսկեբերանի աղոթքը։ Նա, որ երկնքից իջնելով Սուրբ Հոգով մարմնացավ, սուրբ և անարատ Կույս Մարիամից։ Քրիստոնեական եկեղեցում Սուրբ Հոգու հետ է կապվում շնորի վարդապետությունը։ Ըստ այդ վարդապետության յուրաքանչյուր առաքինություն աստվածային պարգև է, որ տրվում է հավատացյալին Սուրբ Հոգուց։ Այդ շնորները, ինչպես Պողոս առաքյալն է մատնացույցանում, բազմաթիվ են։ Օրինակ, առաքյալներին տրված յոթնարբյա շնորներն էին իմաստությունը, գիտությունը, զորությունը, հանճարը, խորհուրդը, աստվածպաշտությունը և երկյուղը։ Զարակարենի, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։